Քանի որ մենք ամուսնացած չենք։ Կամուսնանաս իմ հետ։ Սերիֆիկատորի եթերում ամուսնության առաջարկություն տեղի ունեցավ։ Ա դե ոնց կարա դե աղջիկը չխանդի, է։ Ինչ որ միտեղ ճիշտ ասում հա? ես։ Կյանքում չի ուզի ամուսնանամ այն մարդու հետ, ով հայտնի է։ Եղել է որ կնոջդ մեղադրես ինչ որ հարցում, հետո հասկանաս, որ իրականում դու ես սխալ, բայց շարունակես լռել։ Մի րոպե։ Ես պատասխանը գիտեմ, պրոստը ինձ են ուշք պատասխանես, որ ճիշտ աշխատի։ Ոչ։ Սուտ է։ Սխալ է։ Էլի սա, դու ծախեք, հա, չասի։ Դու լավ չեք Կռվել ենք, Դու լավ, չէ, տենց հա, ենք բայց արի մի հատ եմ կռվի։ Այո, նա երկուս կռվի։ Դավայ։ Չէ, Նա վաղը ինչ օրը չէ, գցեմ քեզ։ որ գնանք սա։ Հա, սա, գնանք։ սա էր տամ դե գլորեն վար սա։ Սերիֆիկատոր։ Go FM-ի եթերում։ Ողջույն, սա Սերիֆիկատորն է։ 96.3 հաճախականությամբ կարող եք մեզ լսել, նաև ձեր մեքենաներում։ Այսօր մեզ մոտ են իմ համար շատ սիրելի ընտանիք, իմ համար շատ լավ ընկեր Արտյոմը ու նրա կինը Մարտան։ Ասեք, տեսնեմ իշխեք։ Շատ լավ ենք։ Իրարից պահելու բաներ ունեք։ Да нет։ Ինչ կա պահենք այ մարդ։ Պահելու տեղ էլ չկա, սենց։ Չուլան, մուլան, սա զբաղված է։ Մեր նախագծից երբ որ հրավեր ստացաք, ձեր համար ինքը անսովոր չէր, երբ որ պետք է ձեր խոսքը ստուգեն։ Չէ, իմ համար օքեյ էր, որ այսինքն իմ համար գիտես ինչ դեր անսովոր, Մարտա չի սիրել նկարվել։ Ես չգիտեմ ինչ է եղել, որ համոզ է բերել։ Պատասխանը ճիշտ է։ Հա, մեկը ձենս է այսօր պես ջոկո կերի քերու տղու ձենով եմ։ Ոչինչ, այդպես է կեղնի։ Ուրեմն, այս նախագիծը նրա համար է, որ ձեր հարաբերությունները էլ ավելի ամրանան։ Կամ տեղում փլվին, Հա։ Դա կամ տեղում փլվին, դա։ կամ տեղում փլվին։ Այդ շատ կարևոր է, էլի։ Սպասի տունը սարքենք նոր։ Հա։ Մեր նախագիծը կազմված է 3 փուլից։ Առաջի փուլը առաջարկում եմ մեկնարկենք, որը կոչվում է սերտ խփոց։ Այստեղ տղամարդկանց սիրտը խփում է, իսկ կանայք կարող են մեկ քիչ ֆշշցնել։ Ստեղ քո սրտից բաներ կխոսամ։ Ես ջանդամ էլի, յանի, հա։ Իսկ հիմա հարցը Արտյոմինն է։ Առաջին հարցն է։ Երբևէ կնոջդ վրա տպավորություն թողնելու համար տարել ես նրան այնպիսի վայր, որտեղ վստահ էր, որ մարդիկ քեզ կճանաչեն ու քեզ հետ կնկարվեն։ Ոչ։ Տեսնենք ինչ է ասում մեր մասնագետը։ Սուտ է։ Սուտ է։ Օ, Օ, հələ պատմե, պատմե տեսնեմ ինչն էր խնդիրն որ։ հələ հասկանանք ինչն էր սուտ ստեղ։ Քո պատասխանը սուտ էր։ Հնարավոր չէ, փչացած է։ Սկա բացը կելեք գիտես, վերես։ Ես вообще նկարվել չեմ սիրել։ Չէ, խնդիրը ուրիշն է։ Որ մնաց Ոչ թե տպավորություն ստեղծելու համար։ Ոչ թե դու սիրել չսիրելու հարցն է։ Այն որ մարտային ցույց տաս տես, յանի Հայաստան ոնց են ինձ, էլի Չէ, վերաբերվում։ չէ, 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 այս ապարատը ծախեք։ Իսկ դու հավատում ես։ Մի հատ УԱԶ առեք սրա տեղը։ Что-то я начала сомневаться. Դե նա պատասխանն է։ Մարտը 1000 անգամ էս գործերել է, ոչ մեկ դժգոհ չի եղել։ Պետք է Հա։ լենագանցիները կան էլի, հաստատ սխալ բան եմ գտնին։ Օպերատորը ասեց ուղի նստի, կարող է նորից չէր աշխատի։ Կարող է։ Կան մի հատ է պատասխան։ Ոչ։ Իսկ շատ ա քեզ տեղ հրավիրում, Մարտա ջան։ Ինչ տեղեր է հրավիրում։ Ես եմ իրան հրավիրում։ Դա անեկդոտը գիտես։ Ես եմ իրան Հələ, հրավիրում։ հələ։ 100 տարվա անեկդոտ է, էլի, տենց մարդու կնիկ էլի իրար հետ կռվինք, է, կնիկ է կսե, օրինակ երազդ ինչ է, էլի ինձ մի օր հեչ մի տեղեմ չտարար, էլի։ Կսե տես ախպերես մեր հարսին, մի օրմ թատրոն, մի օրմ օպերա, մի օրմ կինո, մի օրմ ռեստորան, մի օրմ այգի, բան։ Մարդը լսել, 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 կսե, «Տիա, հենց մի կերտամ զիբիլը թափելու կուկաս»։ Մեր տեր տա այդպես։ Ոչ։ Յանի տեղ կտանեմ, հա։ Ես լիքը տեղ կտանեմ, չես գա։ Հիմա ցի Մարտա ջան, այն ինչ կենենք քո համար կենենք, Հա։ որ դու գիտենաս։ Մյուս անգամ ուշադիր եղի։ Հա։ Իսկ հիմա անցնենք հաջորդ հարցին։ Ահա։ Այս հարցը հատուկ քո համար, Մարտա, որ եկուց մյուս օր բանում պետք եղնի, տնես դեմը։ Եղել է որ կնոջդ մեղադրես ինչ որ հարցում, հետո հասկանաս, որ իրականում դու ես սխալ, բայց շարունակես լռել։ Մի րոպե։ Ես պատասխանը գիտեմ, պրոստը ինձ են ուշք պատասխանես, որ ճիշտ աշխատի։ Ոչ։ Մի հատ մի լոր սելես սխալ է, չէ՞։ Իսկ դու ինչ ես ասում։ Ես вообще ինչ հարց է։ Աջան, աջան։ Լսենք ճիշտ է պատասխանը ու հարցը ասեմ։ Նա։ Ինչ է ասում մեր մասնագետը։ Սուտ է։ Սխալ է։ Էլի սա, դու ծախեք, հա, չասի։ Ձախ։ Անկեղծ չես մեր հետ, Արտյոմ։ Դու ինչ եղջեր, եթե ես մարդը կսեմ։ Դու ես մարդու, դու մի հավատա, քեզի խաբել են, հա, դու ինչ կասնես, Նա, դու իմ 1000 տարվա դու ինչ ախպերս գիտես, ես, ինչ է օրինակ։ Էդի Ձեռը դուրս է։ Էս Էդի լավ բան է։ Քեզի խաբել են։ Այնպես նայ որ նայ։ Մենք просто սկսենք մեր բարբառով խոսել, որպեսզի իրար ճիշտ հասկանան։ Это хорошая на самом деле тема. Կարելի է տենց բան անել, чтобы у нас вот в отношениях что-то такое, но Ինտրիգա մտնի, ինտրիգա, թե չէ։ Հա, լավ։ Մի ապաղաղ էլի, տենց ոնց կերնի։ Բայց արի մի հատ կռվենք։ Այո, նա երկուս կռվենք։ Давай։ Չէ, վաղը չէ, որ գնանք սա։ Դե լավ, անցնենք առաջ, Աստվածնա միշտ սիրով մնաք իրար, չկռվիկ, չնայած սերն էլ է, էլի, կռիվն էլ է, էլի սիրո մի մասնիկ, սիրո դրսևորման ձև է, այո։ Լավ, սիրելով կկռվենք։ Սիրելով, կա, ինչ կենեք, սիրելով երեք։ Եղել է, որ վեճից հետո հաշտության առաջին քայլը դու անես ոչ թե որ դեն շատ կսիրես, այլ պրոստը սոված ես։ Չենք վիճե, դրա համար այդ հաշտության գալու խնդրի առաջ չենք կանգնե։ Իսկ եթե ես սոված եմ, ես իմ ձեռով ես կնամ, էլի հա թե չէ։ То нет, մենք չենք կռվի, нет, no։ Սուտ է։ Էս սխալ է։ Արտյոմ ջան, կարող է դու կռվելը ճիշտ չես հասկանում։ Չէ, ես դե կռվել ինչ եղք ասում։ Դե չսիրես դղշղ, բայց այն որ աղջիկ ջան, քեզի չէի, էսպես մի։ Չէ, ես ասեմ աղջիկ ջան, քեզի չէի, էսպես բան, վեշերը հավաքեք, էնի կերտակ աղջիկ ջան։ Հա, մեջս վախ կա։ Հա, պետք է ինչ որ կսիրես, պիտի վախենաս, պիտի թողաս վրեն։ Սերը փայփայանք, խնամք ուզել։ Պատից կախված հրացանը մի օր կկրակ է։ Հետո մա հրացան չենք առնի։ Դու ասա, լավ, էլ չեմ շփվում ծյոմ։ Հա, вообще խռով եք իմերս։ Да, на самом деле хороший вопрос, կարելի է մի օր փորձել։ Բայց ինչն է խնդիրը, որ չեք կռվի։ Դու հոգեբանի մոտ գնացել, ժողովուրդ։ Հիվանդ է, չէ՞։ Հա։ Էդ ինչ ասացել։ Երբ որ մարդիկ ունեն խնդիր, գնում են, չունեն, էլի են գնում։ Որտեւ Հայաստանում ենք մենք։ Չէ, լավ է, գիտես ինչ խեղ է ընդհանրապես, մեր ծանոթություն, մեր իրար հետ հասկանալը։ Մենք նախ հասկացանք, որ մենք այն մարդիկ ենք, որ աշխարհում ինչքան սխալ բանոր կա, մտիկ չենք ուզե եղնի մեր հետ։ Մենք երբ որ հասկացանք, որ այդ սխալ բաներից մենք կրնանք փախնենք ու ունենանք լավ ընտանիք, մենք այդ ժամանակ որոշեցինք դառնալ ընտանիք։ Ու դու պատկերացնես, դու սերը ինքը живой օրգանիզմ է, ինքը խնամք կուզե։ Любой սիրուն բանը խնամք կուզե, չէ՞։ Խնամք կուզե։ Դու մեզ չէ որ ունիս ու всё։ Դու պետք է խնամես։ Պիտի խնամես, ապրիս։ Էս ինքներ թե Մինասը։ Պիտի ներդրում։ Մինասը։ Պիտի ներդրում։ Կդրենք, կրենք Մինաս ճիշտ խոսքեր։ Պիտի ներդրում ենես, այսինքն դու դոր վրա պիտի պատրաստ եղնես, այդ ներդրումն ենես։ Եթե չէ, մի օրը հա կեղնի այդ կռիվը։ Դե կռիվ է կա, կռիվ է կա։ Երբ որ կռվի մեջ կա հարգանք, այդ արդեն նորմալ է։ Չէ, բայց ես դոր օրինակ պապաս գենետիկ բան է կա ստեղ օրինակ։ Դաժե իմ քեռիս էլի, հորս սել է զարգ մի հատ եմ, մորս։ Պատկերացնես, կը իրա քրոջ համար կսեմ մի հատ զարգ։ Կսեմ ինչ զարգ եմ։ Պապաս էլ է այդ մարդն եղել, որ չէ էլի, այդպես չպետք է եղնի։ Կարող է գիտես ինչը, մեր ամենա այն բան թեման էլի, որ այն որ չեմ կռնա էլի, կռիվը մեր դիկ էլի, հեռախոսի ցենը միացել է աղբոր պես, միացել է։ Կռիվա չէ, դա էլ չէ, բա կռիվա, կսես կռիվ չեմ։ Холодная война։ Կռիվա ինքը, չէ, ինչ որ կռիվ ունի Հա, սիրը։ բայց դիկ է։ Բա տես որ խապես հիմա սարքը իրականում ճիշտ է պատասխանում, Կարող դու եմ մեզի մատներիս տեղը խաբում ես։ փոխեմ։ Կարող է ցախլիկներին Այս անձեռոցիկը հանի։ Հա, կոնտակտը լավ է, չէ։ Да, да։ Մի խոսքով, Հա, մի խոսքով որ կարելի է զանգեն կռվել։ չի պատասխանը, կռիվ։ Հա, կռիվ կերեմ, հա, դուբինկ ենք առնում։ Այո, մի դեպքում հարցերը այս փուլում ավարտվեցին։ Ես առաջարկում եմ անցնենք մեր շատ սիրելի Մարտային, տեսնենք ինչ կպահե մեզանից։ Տեսնենք հələ, տեսնենք ինչքան փող ես հավաքե։ Մենք պատմություն գիտենք, երբ որ դուք առաջին անգամ իրար հանդիպել ենք, դու չես ճանաչել Արտյոմին։ Իսկ հիմա հարցը։ Իրոք չես ճանաչել Արտյոմին ձեր ծանոթության առաջին օրը։ Հավատաս կը։ Հա։ Ինչ կասես։ Ճիշտ է։ Ճիշտ է, չի ճանաչել։ Դե հա, այդ կա տենց բան։ Լավ, էլի, ճանաչեց, ամուսնացավ։ Դու մայլ հետաքրքիր էր, էլի։ Հա։ Պրոստը ամենախնդալն այնա, որ ես միշտ ասել եմ, որ կյանքում չի ուզի ամուսնանամ այն մարդու հետ, ով հայտնի է։ Ու եկավ գլուխ։ Տես է։ Ինչից փախնից։ Ինչից բա։ Կուկա կմնիկ է գլխու։ Ինչ էին ասում բարեկամները։ Դե որ արդեն բոլորին պարզ էր, նու շատ լավ բան էր էլի, որ դա շատ հայտնի դերասան է, լավ մարդ է։ Շատ կսիրենք։ Դա այդ բանակում սերիալի Մինասի կերպարով վրա էին խորանում, որ Իսկ դու հասցրել ես բանակում մնաս։ Нет, мы с Тёмой смотрели там несколько серий буквально, да? Կորոնայի վաղ պարապ էինք Да, նայեց։ да։ Ես էլ էի առաջի անգամ նայել։ Եթերաշրջանում նայեցի։ Երկրորդի կեսից լավացանք կիսատ մնաց։ Հասկացա։ Okay, դե լավ, շարժվենք առաջ, գնացինք։ Հարցը երկրորդն է։ Եղել է որ Արտյոմին կարոտես ու միացնես հեռուստացույցը, որ կարոտդ առնես։ Да. Да, да. Բա որ այդ օրը եթեր չունենար, Ոչ, ինչ կինի։ բանակում կնայի։ Տեսնենք ինչ է ասում մեր մասնագետը։ Խռովամ։ Արա, լսեր չէ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ես խնդամ եմ, գիտես որն է։ Մենք տելևիզոր չունենք։ Դու ինչ ես միացրել։ Դոխոսա էլի։ Բա ոնց է ճիշտ ասում։ Հա կարող է երևի Հեռախոսը։ նկարը նայ։ Որպես վեշ չկա Մտել եմ տելևիզորը։ Արտյոմ Կարապետյանով նկարներ։ Ոայ, ես ուր ես, տղա, դե արի տուն։ Արի քիչ իրար հետ չկռվենք։ Հետաքրքիր է, մի խոսքով ձեր հետ էլ է հետաքրքիր, շատ լավ Փաստորեն։ կանցնի։ Իսկ դու ռուսերեն լավ գիտես։ Հա։ Նոր ա սկսել լավանալ։ Ես արդեն պետք է խոսայի ու եկանք պիտի։ Как нас уважают։ Սովորեցի, Սովորեցի, եկաս տեղ իրար արդեն ես պետք է խոսայի ու եկանք։ Ու հայերենը ես իրա հետ եմ սովորել։ Իսկ ի՞նչ ա սովորացրել հեչ հայերենից։ Շատ խնդալու է իր հայերենը, հենց սկզբից, որտեղ ինքը տղավար էր խոսում։ Տղավարի հայերենը ո՞րն է։ Իմ հայերենը, Բեռը, ոնց որ բանը, չէ, չէ, չէ։ ես այդքան շատ չէ, բայց զգում ես էլ որ աղջկականոտ բան Ու քիչ է, խնդալու նայնա, որ տարբեր դիալեկտի բառերով, այսինքն մեկը Դիլիջանից, մեկը Լոռի, Հա, մեկը Լեննական, и как-то такой Մի букет անգամ прямо։ շատ խնդալու պատմություն եղավ մեր ընկերոջ հետ։ Ֆիլմի նկարահանում ա, մենք Պիտերից եկել ենք ու Կբեյան Հայկն ա։ Կբեյան Հայկի մասն ա խոսքը։ Չէ, լավ պատմություն ա, Հայկը մեր ընկերն ա։ Հայ ջան, կներես, խնդրում եմ, прости меня։ Ու Հայկը դե ասում ա, Արտյոմ, դե էս ֆիլմի համար դե տժան ենք նկարելու։ Ու ասում ա, էլի պավտոր ա գնում բանակումը բան, բայց էս կերպարը լրիվ ուրիշ մարդ ա, բեր քեզ մի քիչ փոխենք, ասում հարց չկա, Հայկ ջան, ինչ ա պետք անել, մամազ ներկենք, էս անենք, այն անենք, լիզան դնենք, չգիտեմ որի վրա։ Լինզայի վրա, որ Հա, կապույտ լինզա, այդ Մարտան Հայկին ասեց, վադես, վագես։ Это не смешно։ Եղել է, որ դու խանդես Արտյոմին ու դրա պատճառով Արտյոմը չգնա որևիցե մի տեղ։ Да нет։ Ոսկի չէր տասը տեղ, ես իմ ովքեր են։ Եթե Ես միշտ գնացիր, ասել դու եմ չգաս։ գնա։ Գնա, գնա տեղերա մենք եկանք։ Տեսնենք ինչ կասի մեր մասնագետը, որից հետո սիրով կշարունակենք։ Սուտ է։ Ա, դե ոնց կարա, դե աղջիկը չխանդի, է։ Դու քո հոգուդ խորքում հաստատ Արտյոմին թեթև խանդես կա։ Իմ հանդեպ։ Հա, այս հարցից ես բան հիշեցի։ Հարցը աղջիկը չի եղել այդտեղ։ Տեղ տղա ա եղել։ Տղու է։ Հա։ Ոչ թե խանդ, այսինքն ինքը գիտեցել է, որ այդ մարդը չար մարդ է։ А, ну такое, Հա, да, տես это բան вот в եղել этом է, плане, այս да, հիշեցի, այդ это մարդու էլ խանդ հիշեցի, չէր։ հա։ Մի գնա Это предупреждение։ Թե չէ աղջիկ։ Թե չէ աղջիկ, ես մի ամեն օր գործի կերտամ 1000 հատ աղջիկ։ Դե հա, դե կսեմ, հա, ինչ որ մի բան գցեմ ձեր մեջ, էլի։ Դո չես կերնամ, Չէ, չէ, չէ։ դու խելար չես։ Հələ մեր հետ սար ես գալու։ Քեզ տենց բան պետք է վարոշել։ Okay, okay։ Անցնենք հաջորդ փուլին։ Давайте։ Երկրորդ փուլն է առջևում։ Երկրորդ փուլը կոչվում է փող եւ փաստ։ Օ, Փող եւ փաստ փուլում կսկսենք էլի առաջինը Արտյոմից։ ահա։ Եղել է որ գումար չունենալու պատճառով չգնաս Մարտայի բարեկամների տուն։ Այսինքն նվեր մվեր առնելու բան, չէ՞։ Просто Ոնց է у меня չեղնի մտ կոնյակ բարեկամов-то нет ա պետք։ особо։ Տեսա պատասխան։ Okay, okay, բայց ինքը եղել է նաև Լենինգրադում, է։ Հա։ Երբ որ դուք ծանոթացել եք իրար հետ, Լենինգրադում եք եղել, ոնց է չեղնի չես ասա, Հա, արի չէ, գնացել ենք, հա, գնացել ենք։ Հարցի պատասխանը? Որ գումար չեղե, ասել եմ չգնանք, հա։ Այլի, կարող է չէր տանք բան։ Չէ։ Չէ։ Տեսնենք եղել է թե չէ։ Давайте։ Ինչ կասի մեր շատ սիրելի մասնագետը, ով միշտ Արտյոմին Միշտ ասում է, սխալ որ խաբում է։ Ճիշտ է։ Йո։ Ազնիվ տղա է։ Հա։ Դա Բայց որ չունենայի, Չէ։ Ամեն առաջի փուլը вообще դիտասյոմկա ելեք։ Իսկ ոնց է։ Խորացի առաջի փուլի ժամանակ միացած չէր բանը։ Իսկ հիմա երկրորդ հարցին։ Մարտայի հետ առաջին անգամ Գյումրի գնալուց լարվել ես։ Մարդ ես, հայրաքաղաքը կամ քո ծննդավայրը չսիրե կամ ինչ որ բան դուրս չգա։ Չէ։ Տեսնենք ինչ կասի մեր մասնագետը։ Լավ, պարոսը խմենք։ Ճիշտ է։ Ճիշտ է ասում։ Ճիշտ է։ Հա, Դե Լեննական գնացող ախր չի լարվի, է։ Հա, էլ ինչի Ինչ կա լարվելու։ Իսկ դու սիրեցիր Գյումրին։ Դե հա։ Ինչը դուր եկավ քեզ Գյումրին։ Էնդոքերին։ Ինչ ցույց տվեց։ Էնդոքերում։ Ցանկացած քաղաք մարդն է, էլի։ Да, на самом деле это տենց է մարդն է, ոնց որ քաղաքի իրականում հա։ Լավ գյումրեցի է։ Դա Կարծում եմ վերջ գյումրեցի է։ Այս բոլոր գյումրեցի։ Ինձ թվաց լեննականց եմ։ Հա? Ինձ թվաց լեննականց եմ, գյումրեցի չեմ։ Հա, ես եմ գյումրեցի, ճիշտ է։ Հա։ Հա։ Ապրես ճիշտ պատասխանի համար, անցնենք հաջորդ հարցին։ Առաջարկ ստանաս հոլիվուդյան ֆիլմում սիրային բաց տեսարան նկարահանվելու համար, Սուտ։ որին կինը դեմ է ու խանդում է։ Կնկարվես։ Դա ասա հա, ասա։ Ափսոս, ես մի հատ հա ու չէ պիտի ասեմ։ Ասա հա, հետո Ասա հա, հետո իրար հետ կբացես։ կքննարկենք։ Ասա հա։ Այսինքն հա համաձայն։ Համաձայնի գնա նկարվի։ Էս է բաց տեսարան, պատկերացիր, պաչիկ, մաչիկ։ Ինքը ոչինչ դերասան է, թող ցույց տա, на что он способен։ Հարցի բովանդակություն հասկացի։ Կինը դեմ է ու խանդում է։ Բայց դու տեսար դեմ չէ։ Դու գիտեմ, սեն պատկերացրա։ Հա, թող խանդեմ, բայց Ասեք գնա։ լրություն, լրություն, լրություն պատասխանը։ Լրություն, լրություն։ Давай։ Ոչ։ Ոչ։ Չես գնա այսինքն։ Չէ։ Տեսնենք ինչ Է, կասի մեր Արտյոմ։ մասնագետը։ Սուտ է։ Սուտ է, ճիշտ է, հա։ Է, հա, Դե դե որ ով ասում եմ պատկերացնի։ Նայ, նայ, գիտես ինչի Ամ ոչ։ լսեք է քեզի։ Մարտա ջան, միշտ դուս ա։ Գիտես ինչի ոչ։ Դե ասում Այդ ես- առաջարկ երբեք չի եղնի։ Բաց տեսարան։ Ոй, էրնոկ Բան չի էրներ։ կխապես։ 50 տարեկան ենք։ Դե կսեմ Դա- ոչ, էլի։ Я Երկրորդը просто ինքը չի խանդել։ Լսի, от всего сердца ցանկանում եմ որ լինի, ես խանդեմ, բայց դու գնաս։ Հա, շատ շատ լավն է։ օքեյ։ Հոլիվուդյան պրոդյուսերներ, խնդրում եմ Արտյոմին կանչեք բաց տեսարան նկարվելու։ Ես էլ կգամ ձեր հետ։ Որտեղ այդ աղջիկը Ես կանեմ կռիվը Արտյոմին։ Շնորհակալ ենք, որ նման գեղեցիկ կերպով դու պատասխաններ փոխանցեցիր մեզ։ Մենք լիքը խնդացինք իրա վրա։ Իսկ հիմա հերթը քոնն է։ Գնումներ արել ես երբևէ, որոնցից հետո երկար բացատրություններ ես մտածել, թե ինչու էր դա անհրաժեշտ։ Нет։ Հեսա կտեսնենք փողեր դուր կերտա։ Տեսնենք ինչ է ասում։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Դու գիտես քեզ ինչ է պետք։ Սաղ չէ, да, да։ Ցուցակով А, կերտաս չէ, խանութ։ ցուցակով չէ, знаешь как, я никогда не покупаю такое, то, что мне не нужно. По факту я знаю, эсա պետք, всё вот это надо, я это А, էլի։ покупаю, да. Баловаться չենք անում Да մեզի։ не, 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 не։ Տեսած մարդիկ սպես են։ Okay, շատ հետաքրքիր էր։ Անցնենք հաջորդ հարցին։ Երբևէ մտածել ես, որ Արտյոմը կարող է ավելի նրբանկատ լինել նվերների հարցում։ Нет, Нет։ нет, нет։ Ինչ կասեք մեր շատ սիրելի ընկեր, ով տեղյակ է, թե Մարտան ճիշտ է ասում, թե սխալ։ Ճիշտ է։ Ճիշտ է ասում։ Բայց մի հատ հարցն Да потому что мы не делаем подарки друг другу։ Այդ է ասում, հա։ Ես չեմ հաս, ну, как-то տենց բան չկա, որ ինքը ինձ Հատուկ նվեր, տենց բան չունի։ Հա։ Դե հատուկ նվեր ո՞րն է, նվերներ չեք անում։ Չէ, нет, այդ խոսքը հետաքրքիր չի։ Տեսնես կը մի բան, կսես Չէ, կան նվեր нет։ առնեմ Չէ, ուրախանա։ հենց ինքը նվեր չէ, ես գիտեմ որ խոսքի ընդունենք, չգիտեմ իրան ինչ ա պետք, հեռախոս ա պետք, առել եմ, արդեն նվեր բայց չի, էլի, նվեր как-то չի, էլի որ բացիկով բաց ուրա բան, տես բաներ չէ, էլի։ Հա, ես չեմ Կամ սիրում ինքը ինձ այդտիսի գիտի որ բաներ։ չգիտեմ ակնոց ա պետք։ Պապս աշկից առաջ կու գա։ Բայց պապս ավելի ռոմանտիկ է։ Չէ, ես այդ Թիթիզ տենց բաներ չեք չեմ հա։ սիրում։ Նե, նե, ինձ Ну, այսինքն անհրաժեշտության բան կա, խոսքի, անհրաժեշտ է ինքը դրա մասին գիտի, կարող է իմ համար առնի, նույնը հակառակ։ Դու քո Նայ, կամքով ոնց ա։ ես, չէ՞, եկե Հայաստան։ Да, я очень Ծեծելով եմ хотела, բերել։ да, ծեծելով։ Պասպորտդ կոմոդ ա։ Գառնաս Подай սենց знак։ են ես, ես միշտ դոջում։ Ես առաջ անգամ աղջիկ կտեսնի, Подай ոնց знак։ մեզ նվերներ դաշկի։ Հա։ Լսի, չէ, իրականում ինձ ոչ մի բանով հնարավոր չի զարմացնել։ Даже я ես հիմա ուզում եմ ավտոքշելը սովորեմ, у меня спрашивают, ինչ մեքենա ես դու ուզում։ Я говорю, любой բան տան, лишь бы я պիտի 06 էլ լուրջ, 06 էլ Վոլգայով, կքշեմ։ բանով։ Հա, Վոլգա 21։ Ով ունի, Շատ խնդրում եմ, նվիրեք։ հետաքրքիր ստիլ ունի, շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է։ Դե ինչ, անցնենք հաջորդ Давайте։ հարցին։ Երկրորդ փուլ, երրորդ հարց։ Давайте։ Երբևէ գումար ծախսել ես Արտյոմի վրա, որից հետո փոշմանել ես։ Да, Հեսա կիմանամ։ конечно, много раз, каждый день։ Ճիշտ է։ Ճիշտ է պատասխանը։ Տեսա։ Էդ ինչ է եղել սա։ Հեսա։ Էդ ինչ եմ արել։ Հա։ Հետո փոշմանել եմ։ Հա։ Փող ես ծախսել Արտյոմի վրա, որից դու փոշմանել ես հետո։ Հա, հիշում ես, որ քեզ տարա ձուկ պատիվ տվեց, դու լսեցիր։ Հետո փող էր պետք, հա։ Յանի, էդ ինչ ձուկ էր որ։ Չէ, я пошла купила кофе недавно, թազա խանութ էր բացվել, բան ման, տենց շատ համով կոֆե առա բերեցի։ Ուրեմն խմել ես, ասում, կյանք, ես ինչ կոֆե էր, я уже знаю, что ему не понравилось։ Ասում, դե այն Кстати, այսօրվա կոֆեն էդի, հա? Եվ պրծնում էդի։ Ասում եմ, դե սուրճ էր մտել եմ հատուկ կոֆե։ Այ ես օրինակ չեմ սիրում, երբ որ ուտելիքը թափվում է։ Ես էս այդ վատ կոֆեն պիտի խմեմ վերջացնեմ։ Այս փուլը ավարտվեց, անցնենք հաջորդ փուլին։ Ինչ կա կյանք։ Սա երրորդ փուլն է։ Երրորդ փուլը կոչվում է դեմ առ դեմ։ Ու այս փուլում Մարտան քո համար ունի պատրաստած հարցեր։ Վաու։ Տեսնենք ինչ կպատասխանի։ Խնդրեմ, գնացինք։ Դու համաձայն ես այն փաստի հետ, որ քո շորը դրած է քո աչքի դեմ, բայց դու չես տենում։ Հա։ Տեսնենք ինչ կասի մեր մասնագետը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Դե չեք տենում։ Հա, Ասում բանը, եմ, Էդի մենակ ես չեմ, բայց Ուրեմն չէ։ Սաղ տղամարդիկ Սաղ են տղամարդիկ են այդպես։ Հերս էլ այդպես եղել, պապս էլ այդպես եղել։ Как это, почему это так? Եթե տարածքում է կինը ու տղամարդը վեշը գտնում է, ուրեմն կնոջը չի սիրում։ Почему որ չի սիրում, контролирует, որ չի։ Հա, ինքը մաքսիմումը նենց է պահում, որ կինը գա, ման գա, Թիկ նստեմ, անհանգստանա։ հա, գորդի, հբարտ։ Խնդրեմ երկրորդ հարցը։ Давайте։ Ապրիս։ А, всё, ես Միշտ անկեղծ եղի այդպես։ Դու պես եմ Թե չէ, ապրես, առաջի փուլը Ապա առաջի փուլի վիլկեն չեք մացրել ռազետից։ Չի ասել։ Ես կիրավ, չէ, հա, չէ, հա, հա, հա։ Второй вопрос. Գնացինք։ Ահա։ Դու կհրաժարվեիր քո այս Կարիերայից։ դերասանական այս կյանքից в пользу жизни րանչոյում։ Հանուն ռանչոյի կզոհեիր կարիերատ։ Ոչ։ Այ, այ, ոչ, ոչ։ Ужас։ Տեսնենք ինչ կասի մեր շատ սիրելի Я в մասնագետը, шоке просто։ ով այսօր լիքը ասեց, որ խաբել է Արտյոմը։ Այստեղ բաժանվում ենք։ Ճիշտ է։ Ճիշտ է ասում։ Գիտես ինչի, որովհետև ես նույն բանը զուգահեռ անում եմ։ Դե, չէ։ Ինչի՞ չէ։ Դե զուգահեռ ես ասում եմ, դու բան աներ, հրաժարվեի Չէ, ու չէ, չէ, գնայի։ խի հրաժարվում։ 30 տարի ներդրում եմ արել դրա։ Հա, էլի։ Ռանչոն ոնց որ ձեր երազանքների Ռանչո կա։ բնականն է, հա։ Կա, հենց մի ռանչո կա։ Բա ձիս ուր է։ Ձին։ Արա, ձին Նկարվել բերել եմ չի ամեն օր կպահես։ Ձին կբերեմ կպահես։ Դա վաղը բերում Սաղ եմ։ գյուղով Փորձենք։ գցենք, մի հատ ձի պահենք մեծ։ Կպահես, ճիշտ է ասում։ Կուզեիր մի քանի օրով լինեիր այլ ազգի մարդ ու ապրեիր ուրիշ երկրում։ Այո։ Ընտիր։ Դզեց։ Ինչ ազգ։ Любой, որովհետև մի քանի Совершенно օր է։ любой, да, Հա, совершенно любой։ Վիետնամ օրինակ։ Բայց բան չեղնի, էլի, հետք չմնա, էլի։ Չէ, Հա, չէ, չէ, մի քանի просто, օրով։ հա, чисто Մի քանի օրով Տեսնենք ինչ ուրիշ մնա։ ասում մեր այլ ազգի եղբայրը։ Ճիշտ է։ Ճիշտ է ասում։ Հա, իրականում շատ Հա, հետաքրքիր է։ հետաքրքիր։ Այն որ իրանց մտածելակերպը հասկնաս, տեսնես իրանց այդ, չգիտեմ, էմոցիաներն ինչ կապրին, հայրենիք իրանք ինչ կսիրեն, շատ հետաքրքիր է։ Լավ հարց էր, ապրիս։ Да, Դու էի классно. մտածել, թե օգնել էին։ Нет, я сама придумала. Չէ, ինքը իրան, Молодец։ ինքը իրան մտածել է, գրել է ու Ապրիս։ Ու կաշտացել եկել է։ եմ ստեղ, քեզ հարցերը դրել եմ դեմը։ Ապրես, հիմա հերթը Արտյոմինն է։ Դեմ առ դեմի այս փուլում պետք է Արտյոմը իր կնոջ համար հարցեր կարդա, տեսնենք ինչ է պատրաստել։ Նայ, Ես աչքերիս եմ մեջ։ գրել այս հարցը, լավն է։ Ужас։ Նայ, դեմ առ դեմ ամյա։ Давай, давай։ Քանի որ մենք ամուսնացած չենք, Հա։ կամուսնանաս իմ հետ։ Ու մատնիկը հանը։ Հա, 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 Հա։ հա։ Դե կազմակերպենք, այս երկրորդ Ես սարի հեսա վրա։ կասեմ ինչ հարսանիք։ Հա։ Հա, հա։ Պատասխանես այո։ Արտյոմ, подожди. Այստեղ սերիֆիկատորի եթերում ամուսնության առաջարկություն տեղի ունեցավ։ Տեսնենք ինչ կասի։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ապրես, հա։ У меня всегда была мечта. Мы 12 лет, 12 лет. Примерно, հա, 12։ 12 лет женаты, ու ես միշտ իրան ասել եմ, 15 տարին լրանա, սա մեր հողամասում մի հատ ծերից ծեր պալատկա ենք խփում։ Սեղանները։ Հա, Սեղաններ ենք դնում։ Մետրը մեկ Խալի, մեխակներ։ մի րոպե, մի չէ, չէ, Հա, չէ, չէ։ մեխակ չէ, սպասի։ Բա։ Խալի ենք վերցնում, այդ խալու վրա են որ սենց Երջանկություն նրա Բամբակով։ բամբակով։ Այո, այո, Բամբակով։ այո, բամբակներով, սիրուն ու սա ով ուզում է, թող գա մեր հարսանիքին։ Սաղ գյուղացիք կու կան, սաղ Գյուղացիք, ընկերները իմացան քաղաքացիք, եկան։ Հա, մի հատ սենց story ես անելու, ուրեմն։ Որը դե կգան, էլի, հաստատ։ Կգաք, դուք էլ կգաք, երեխեք ջան։ Հա, անպայման։ Գո FM-ի անձնակազմը կգա։ Всё, да։ Շատ հետաքրքիր է, Նենց որ տեսնենք, հա, տեսնենք, ես- քանի Այսինքն տարի երեք է մնացել, տարի, 3 երեք տարի։ Բայց ЗԱԳՍ չենք գնալու։ Ա, չէ, դի Չէ, հիմար բան թուղթ ա։ անասունք ինձ պետք Դի չի։ հիմար բան։ Давайте дальше, Գնացինք։ поехали. Давай, Երկրորդ давай։ հարց։ Հա, երկրորդ հարցը։ Այս անեկդոտը ես պատմել էի, բայց Точно ты писал? Մինաս, Արտյոմ, Մինաս։ Բանը։ Князь։ Գնում եմ զիբիլը թափելու, կգաս իմ հետ։ Չէ, չէ, չեմ գա։ Հեռու է։ Չէ, հետաքրքիր չի պրոստը այդ ճանապարհը։ Եթե գյուղում լիներ, կգնայի, պրոստը չէի։ Զիբիլ թափելը իմ վրա է, տան։ Դե հա, դու ես թափում, բայց չէի գա, ախպերական ինչ։ Բայց գյուղում գործանում է։ Հա, конечно։ Գյուղում օրինակ ձունը հալվեց։ Մենք ելանք մեշոկներով մի կուզով զիբիլ հավաքեց։ Մի հատ լսենք ինչ կսեք։ Դա, դա, դա։ Ասեք, խնդրում։ Ուրեմն չէի գնա։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հա, չէի գնա։ Այո։ Ճամփեն դուրը չի դա։ Нет, просто շենքի տակ է այդ բանը։ Քեզի պետք է որ հատուկ հետաքրքիր տեղ լիներ տենց, հա։ Կրիա տեսնեինք, նապաստակ, չգիտեմ, աղվես, աղվես կգնայի։ Ուշադրություն հարց։ Давай։ Կուզես էլի ճուտիկ ունենանք։ Да։ Да, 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 да։ Խելառը։ Հեսա կասեմ ինչ մի հատ սպասի։ Կան լսենք պատասխանը նորս։ Да, да, я бы хотела։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Սառան կգյուլի մեզ։ Ես գիտեմ։ Սառան չի թողնում, որ ես իրան գրգեմ, նույնը հակառակը մաման ինձ։ Да, да։ Դու պատկերացնում ես հիմա Սառայի մոտ թազա երեխա գա։ Չէ, ես չեմ պատկերացնում այդ բաները, просто я всегда мечтала, чтобы у нас родился сын, ու իր անուն դնենք Մենուա։ Մենակ դրա համար։ Շատ եմ սիրում։ Չէ, չէ, չէ։ Ինչ ասում այդ թեմայով։ Нет, просто мы Սառայի անունը շատ շուտ էր որոշված, что вот родится дочка, это, ну, Сара родилась достаточно поздно в нашей семье, поэтому նեն չի որ ինչ որ խնդիրն է եղել, просто մեր համար այդ շրջանը անցել է, որ ապրենք, իրար շատ լավ ճանաչենք ու արդեն նոր ձագուկ, որ արդեն իրան սկսենք ճանաչել։ Но сына я всегда хотела, да. Будет. Сказал, сделал. Լավ ախպեր, պետք չի։ Դու ասիր ուզում եմ։ Հա, ուզում եմ, ասեցինք, որ չերթվեցինք, Տեմ ջան, շոու։ Չէ, երթվել է, գնանային սարքավորումներ են դրանց։ Էսի երթում է, էլի։ Okay, սա վերջին հարցն էր Արտյոմի, ապրես շատ, անկեղծ պատասխանեցիր։ Իսկ հիմա առաջարկում եմ ամփոփենք երեք փուլերը։ Անկեղծության անհատական ցուցանիշները ասեմ ձեր։ Արտյոմը այսօր 63%-ով է անկեղծ եղել։ Красавчик, моя школа. Հա, բայց ստե նայ, твоя школа, смотри сколько։ Մարտան 89%-ով է անկեղծ եղել։ Моя школа. Այսի твоя школа։ Արա չէ դե առաջի փուլը всё-таки ռազետքից միացած չես։ Դարդդ ինչ։ Եվ զույգի ձեր զույգի ընդհանուր ցուցանիշը կազմում է անկեղծության 76%։ Դա նորմալ։ Դե հա, մեկ մի 10 տարի եք զգենք։ Շինարարության մեջ մի մետր Մի մետր էսա, մի մետր։ Ես շնորհակալ եմ, որ եկաք, ձեր հետ շատ հետաքրքիր էր։ Մեկ էլ ենք Հուսով եմ այս հաղորդումը օգնեց ձեր ընտանիքում էլ ավելի մեկդ մյուսին ճանաչեցիք։ Հասկացաք, թե ինչքան ճիշտ էր ձեր պատկերացումները մեկդ մյուսի համար։ Ապրեք։ Իսկ դուք բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որ մեզ չկորցնեք։ Մենք ձեզ շատ ենք սիրում, կհանդիպենք։ Տադամ։